Ողջույն, սիրելի հայրենակիցներ, հայրենատեր հայեր, ազգանվեր հայեր, հայրենասեր հայեր։ Կոչս հղում եմ ձեզ հեռավոր Լոս Անջելեսից, Սփյուռքից, քանի որ մեր հայրենիքը գտնվում է օրհասական պայմաններում։ Սկսած 2020 թվականի 44-օրյա պայմանավորված պատերազմից, մեր կոլաբորանտ եւ թրքասեր իշխանությունները զիջումների գնով հանձնեցին հայրենիքի մեծ մասը եւ շարունակում են զիջումներ կատարել թշնամուն եւ իրականացնել Քեմալ Աթաթուրքի վաղեմի երազանքը։ Այսօր արդեն Սյունիքը նվիրատվություն կատարելու տեսքով եւ խաղաղության պայմանագրի տեսքով թաքնված, այդ խաղաղության տակ թաքնված է նահանջը եւ հանձնումը թշնամուն ռուս-թուրքական ծրագրին։ Կոչ եմ անում ձեզ միավորվել Բևեռին, որը միակ ազգային ուժն է, որ պայքարում է։ Կոչ եմ անում բոլորիդ միախմբվել, համախմբվել ազգային ուժերի շուրջ, նվիրատվություն կատարել Բևեռին, թելեթոնի ժամանակ այսօրվա եւ պայքարել հայրենիքի ազատագրության համար։ Նշանակություն չունի, թե ինչքան եք ներդրում, 10 դրամ, թե 1000 դրամ, թե 100 000 դրամ, ամեն մի լուման կարևոր է։ Շնորհակալ եմ ձեզ մասնակցության համար եւ պայքարելու ենք միասին ամբողջ աշխարհում հայրենատիրության համար, որպեսզի իրականացնենք մեր միջազգային իրավունքները Բևեռի լոբինգի միջոցով, հաստատենք Վիլսոնյան իրավարար վճիռը միջազգային դատարաններում եւ ազատագրենք մեր հայրենիքի օկուպացված հատվածները։